Այս նոր տարում շահիր 5 բնակարան եւ 500 iPhone, օրը մեկ անգամ պտտիր անիվնան վճար։ Պարոն Մելքումյան, ընդդիմությունը 16 ուժերը առաջադրել է վարչապետի իր թեկնածուին, որը վարչապետի Փաշինյանի իմպիչմենտից եւ հրաժարականից հետո համաձայնեցված կառավարության վարչապետի կլինի նա Վազգեն Մանուկյանն է։ Ինչու եւ ինչպես հանգեցիք Վազգեն Մանուկյանի անվանը կամ թեկնածությանը։ Տեսեք, ուրեմն նախ պետք է հասկանալ, որ այսօր երկրի թիվ 1 հարցը դա արժանապատիվ իշխանություն ձևավորելն է, հետո անցնել արտահերթ ընտրությունների։ Երբ որ ես ասում եմ արժանապատիվ իշխանություն, դա նշանակում է, որ գործող իշխանությունը Նիկոլ Փաշինյանը արժանապատիվ չէ եւ ունակ չէ իրականացնելու պետության ղեկավարին հարիր իր գործառույթները, նա գլխիկոր է, բարոյալքված է եւ դրա վառ վկայություններից մեկը ոչ միայն այդ հողեր հանձնելն է Արցախում, այլ նաեւ այսօր մեր հանրապետության պետական սահմանների սահմանազատման, այսինքն դեմարկացիայի գործընթացում Հայաստանը ըստ էության բացակա է։ Եվ դրա վառ օրինակներից մեկը մի 2 օր առաջ ես դրա մասին ասել էի, երեք էլ տեղ համայնքի Գորիսի շրջանի ղեկավարը խոսեց, ուրեմն տեղ, Գորնիզոր, Խնձորեսկ, ուրեմն Խնածախ եւ նմանատիպ այլ բնակավայրեր, որոնք սահմանապահ են, կորցնում են իրենց ցանկատարությունները, իրենց արոտավայրերը եւ սա նշանակում է մենք բացակա ենք տեղից։ Սա աբսուրդ է։ Այսինքն այս ղեկավարով մենք չենք կարող մի քայլ ավելաները, սա ուղղակի պատուհաս է, սա մեկ։ Երկրորդը, ինչու հանգեցինք Վազգեն Մանուկյանի թեկնածությանը, նախ պետք է ասել, որ ինչ որ ձևավորվելու է ուրեմն հրաժարականից հետո եւ իմպիչմենտից հետո, դա լինելու է ժամանակավոր կառավարություն, սա մեկ։ Երկրորդ, այդ ժամանակավոր կառավարության եւ նրա ղեկավարի հիմնական առաքելությունը կայանալու է մի քանի խնդիրների մեջ։ Առաջինը կայունացնել վիճակը երկրում, որտեղ երկիրը գտնվում է ցնցումների մեջ, բոլոր առումներով, միջպետական հարաբերություններով։ Մենք փչացրել ենք բոլոր հարևանների հետ մեր հարաբերությունները, հատկապես Ռուսաստանի Դաշնության հետ արժանապատիվ, ոչ գլխիկոր, ճիշտ բանակցային գործընթաց կազմակերպելն է, նաև ես որպես համապատասխան հանձնաժողովի նախագահ եմ ասում դրա մասին, հաղթահարված չեն դեռևս եւ տարբեր բաներ դեռ կարող է շարունակվեն։ Երրորդ հանգամանքը, ուրեմն ներ քաղաքական կյանքը, հանրային կյանքը նորմալացնելն է, որտեղ մարդիկ շոկի մեջ են եւ չեն իմանում ինչ ելնելու, տնտեսական կյանքը, ի վերջո այստեղ պետք է ներդրումներ էլ գան, տենց չի որ մենք անընդհատ այս փոսի մեջ ենք ելնելու, տնտեսական, սոցիալական կյանքը, դրական սպասումների գոնե ֆոն ստեղծել եւ իհարկե կազմակերպել նոր ընտրություններ արտահերթ, սա այն իմ տեսլականն է, թե ոնց եմ տեսնում, վաղը հանրահավաքում Վազգեն Մանուկյանը ինքը կներկայացնի։ Հաջորդը դա նա էր, որ ինչ են կենտրոնացել այս կոմպրոմիսային ինքը ֆիգուրա է, որ ուրեմն այս ժամանակավոր կառավարության ղեկավարը չպետք է հավակնի հաջորդիվ այդ ընտրություններին քաղաքական գործընթացներին մասնակցելու, այսինքն ինքը նեյտրալիտետ, չեզոքություն պետք է պահպանի եւ քանի որ տեխնացուի շուրջը խոսեցինք, նաեւ ասում ինչու հենց կենտրոնացակ, պետք է հաշվի առնել եւ անցած ճանապարհը եւ նրա վաստակը այս 30 տարիների ընթացքում, որ ես ճանաչում եմ նաեւ իրեն, եւ իհարկե բոլորս գիտենք, որ 96 թվականի սեպտեմբերին ես էլ եմ մասնակցել այդ գործընթացներին, հաղթել էր Վազգեն Մանուկյանը, ուղղակի պայման չկար, որպեսզի նախագահական լիազորությունները ինքը ստանձնի, որտեղ կլներ արյունահեղություն, հազիվ խուսափեց երկիրի այդ օրերի այդ մղձավանջից, որ մենք գիտենք, հիմա նույնպես մենք պետք է թույլ չտանք այդ արյունահեղությունը եւ կարծում եմ, որ անպայման հրաժարականը իրան երկար սպասեցնել չի տա եւ կգնանք մենք ճիշտ ճանապարհով։ Ձեր խորհրդանական գործընկեր Լուսավոր Հայաստանն էլ ասում է, որ ինքն էլ ունի իր թեկնածուն Էդմոնդ Մանուկյանն է։ Ինչու չստացվեց Լուսավորի հետ գալ կոնսենսուսի։ Ուրեմն տեսեք, բոլոր քաղաքական ուժերն էլ, այդ թվում խորհրդարանական, իրենց իրավունքն է, որպեսզի իրենք առաջադրեն եւ մենք հարգանքով ենք վերաբերվում այդ առաջադրման փաստին, անկախ նրանից թե ով է առաջադրվողը, մենք պետք է հասկանանք, որ այսօր բոլոր դեպքերում պետք է կուսակցական խմբային շահերը ստորադասվեն, սա բոլորի համար եմ ասում, ոչ թե կոնկրետ մեկ կուսակցության, եւ հիմա առաջին խնդիրը այն է, որ հենց տեխնազո առաջադրելով, այդ թվում Լուսավոր Հայաստանը, այսինքն իմպիչմենտին, հրաժարականի գործընթացին կողմ են, ուրեմն տարանջատ ենք
հրաժարական եւ հետո հաջորդ գործընթացներ։ Հաջորդ գործընթացները երբ որ կընթանան, կարծում եմ արդեն նորից քաղաքական ուժերը կունենան քննարկումներ, այդ թվում կարծում եմ քաղաքական մեծամասնությունից կլինեն անպայման մարդիկ, ովքեր որ իրենց շահերը կստորադասեն կուսակցական խմբային պետական շահին, որովհետև կատարվել է այն ինչ որ պետքա չկատարվեր, բոլոր տիպի այսօրեական խնդիրները շահերը մի կողմ դրվեն եւ փրկության, հայրենիքի փրկության տեսանկյունից պետք է մենք նայենք եւ կարծում եմ այդպես էլ կլինի, այսինքն նաեւ քաղաքական մեծամասնությունը իր առանձին անդամներով падգամավորներով մասնակցելու է, որովհետեւ տեսեք, մեկը 132-ից դա նշանակում է ձևավորում է իշխանություն, ամեն մեկը 132-ից ունի 132-րդ ձայն բաժին այդ ապագա իշխանությունը ձևավորելու հարցում, չմոռանանք, որ սա խորհրդարանական երկիր է եւ ամեն մի այդ ձայնից է կախված լինելու, թե ով պետք է երկրի ճակատագիրը այս անցումային դժվար փուլում որոշի եւ ոչ չպետք է թերագնահատենք, ոչ էլ գերագնահատենք, փաստացի շատ հստակ է ամեն մեկը 132-ից որոշելու է Հայաստանի ապագա ճակատագիրը այդ մոտակա հատվածում ժամանակ։ Իշխանությունը ասում է ինչ impeachment, ինչ հրաժարական, ինչ մոտալուտ ապագա, ժողովուրդը մեզ տվել է իշխանություն, մենք տանում ենք այդ իշխանությունը։ Նրանք միտք չունեն անգամ հրաժարականի գործընթաց սկսելու։ Սևակ ջան, ձեզ ա թվում, որ միտք չունեն, իսկ ինձ թվում է, որ շատ էլ լավ միտք ունեն, ուրեմն տեսեք, ժողովուրդը որ ձայն ա տվել, նրանց չի պատվիրակել, որ գնացեք եւ երկիր հանձնեք, հա, դες բան չի գրել եւ փաստացի արդեն մարդկանց ուղեղներում, մարդկանց հոգեբանության մեջ, մոտեցումների մեջ, այսինքն պարլամենտից դուրս մոտեցումները եւ պարլամենտի ներսում ուժերի հարաբերությունը տարբեր են։ Էապես հակադիր բևեռների մեջ են, դա նշանակում է այդ նույն ժողովուրդը պետք է գա կանգնի եւ ասի. հարգելի падգամավորներ, հենց հիմա իրացրեք մեր կամքը, դուք ունակ չեք, ղեկավարի մասով գնացեք եւ մեր տեխնացիոն այսինչ անձնավորությունն է, ուրեմն նա պետք է լինի, որ մենք միասին դուրս գանք եւ երբ որ այս վերջի փուլում մենք քննարկում ենք, հաճախ հիշում ենք, այդ որ ասում եք ժողովուրդը ձայն ա տվել, մեզ երբ ա տվել, դեկտեմբերի 9-ին, չէ, 18 թվականի, երբ որ եղավ արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Այն ժամանակ մենք զգուշացնում էինք, որ պետք է գոնե սպասենք մինչև մայիս-հունիս հաջորդ տարվա, որպեսզի այդ էյֆորիկ վիճակը անցնի, որովհետև ժողովուրդը կուրք էր դարձրել այսօրվա վարչապետի աթոռը զբաղեցնողին, հա, ամեն ինչ մթագնել էր, մոռացել են եւ ասում էին սա է եւ վերջ, հա, բայց կյանքը ցույց տվեց, որ այդ նույն կուրքը շատ շքարտ ժամանակ հետո արդեն այնքան է իջնում, որ չես էլ տեսնում, թե այդ ստորգետնյա այդ անդունդի որ կետում այնք հայտնվել, մենք պետք է խուսափենք այդ գործընթացներից, այսինքն նորից չպետք է սարքենք մեկին կուրք, հետո նորից կարճ ժամանակ հետո այս նույն process-ը գնա, որտեղ Հայաստանը անընդհատ կընկնի այդ պերմանենտ պայքարների մեջ, պետք է լինի ողջամիտ ժամկետ ընտրությունների մինչև 1 տարի եւ այդ ընթացքում որպեսզի այդ տարբեր տիպի էյֆորիաները, ապաթիաները, բաները անցնեն, նաեւ ամենակարևորը, որ սրա մասին ասել եմ, մեր պետության եւ մեր ժողովրդի եւ ազգային դիմադրողականությունը կոտրեց, դա ըստ էության այս քաղաքական մեծամասնությունը եւ իշխանությունը օրինականացրել էին ատելությունն ու հայհոյանքը հասարակության մեջ։ Այսինքն ինքը դառել է նորմա։ Եվ իջև հիմա էլ օրինականացված է, բոլորը բոլորին ատում են։ Դե մենք պետք է հաղթահարենք, պետք է այս գործընթացների շուրջը լինի ազգային միասնություն, տարբեր տիպի բարդույթները, անձնական ճաշակով, ոչ ճաշակով մոտեցումները, խմբային, կուսակցական դրումը մի կողմ եւ գալիս ենք ընդհանուր այսպես կոչված պետական մտածողության դիտակետից ենք նայում, որը հեշտ բան չի։ Մարդիկ ունեն սովորություններ, ունեն բարդույթներ։ Մարդիկ իրանք իրancs հետ կռիվ են տալի, ասում ես տարիուկես առաջ ընտրել եմ Նիկոլ Փաշինյանին, ոնց է սխալվել եմ, այս բանին էր, թե ինչ էր։ Ինքը իր հետ է կռիվ տալիս, բայց կարծում եմ ինքը համոզվել է, որ ինքն էլ այլընտրանք չունի եւ քաղաքական մեծամասնության ներկայացուցիչները եթե մնում են այդտեղ, նշանակում է իրանք կիսում են Նիկոլ Փաշինյանի հետ քաղաքական պատասխանատվությունը հայրենիք հանձնելու։ Քաղաքական գործընթացների ինչ ժամանակացույց կամ ժամանակահատված եք դուք ինքներդ ձեզ համար պատկերացնում, մինչև նոր տարի ինչ որ բան հնարավոր է փոխել։ Մի քիչ անշնորհակալ գործ է այդպիսի կանխատեսումներ անելը, բայց ես կարծում եմ, որ չի ուշանա։